Սպորտային և լրագրողական առաջին գործչիկի Սանդրին ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի առաջ։ Շավարժ Քրիսյանի աշխատանքները կապ են ունեցել միայն հայերի հետ։ 1900-ականների սկզբին նա է կազմակերպել առաջին համահայկական խաղերը, հիմնել և խմբագրել է առաջին սպորտային թերթը՝ մարմնամարզը։ Նա է հիմնել հայ մարմնամարզական ընդհանուր միությունը, որը գործում է մինչև այսօր Հայաստանում և Սփյուռքում։ Սպորի ջամփով է, որ հայությունը միջանցվի աշխարհեն, և այդ ճանաչողության հիման վրա շնորհիվ մեզի նաև միջազգային մեր միս արժեքները։ Մարզական գործիչ, գրող, հրատարակիչ, լրագրող և մարզիչ Շավարժ Քրիսյանին վերաբերող առաջին անկյունը չէ համալսարանում։ 2008-ից ֆիզկուլտուրայի ինստիտուտում գործում է նրա անվան լսարանը, որտեղ ուսանում են ապագա մարզական լրագրողները։ Այսօր մենք ականատեսնենք ժամանակակից համահայկական խաղերին, բայց պետք է հիշենք, որ այդ համահայկական խաղերի հիմնադիրը հենց համալսարանում է Շավարժ Քրիսյանը, այս գեղեցիկ հուշարձանի միջոցով եւս մեկ անգամ ընդգծել կարևորությունը մարմնակրթության սպորտի նաև ժամանակակից արդեն 21-րդ դարում։ Ուհում քննարկում են հայկական սպորտի և ֆիզիկական կուլտուրայի հիմնադիրների այլ անկյունների բացման հարցը։ Գրիգոր Ավետիսյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։